Իսկ այն եվրոմետները, որոնք Եվրամիության մեջ մտնելու կոչ էին անում, օրենք նախապատրաստեցին եւ օրենք ընդունեցին։ Հետևաբար Ռուսաստանը լավ է հասկանում այս համեմատական իրավիճակը։ Լավ է հասկանում Նիկոլի եւ նրա հովանավորների վարքագիծը եւ լավ է հասկանում, թե Նիկոլին ովքեր են հովանավորում։ Փառք Աստծո, այդ հովանավորները այսօր գնալով խեղճանում, ողորմելի վիճակում են դառնում։ Հատկապես նույն Եվրոպան, որ հիմա խառնվել է, որպեսզի կարողանա Ուկրաինա-Ռուսաստան բանակցությունների սուբյեկտ դառնալ։ Եւ խնդրում է Ամերիկային, որ հարցերը եթե քննարկում է, Եվրոպային եւս ներգրավի։ Եվրոպան ապրում է իր արդեն ամենածանր օրերը։ Հետևաբար Եվրոպայի վրա հույս դնել եւ Եվրոպա մտնել, դա նշանակում է նաեւ Հայաստանի կործանում։ Բնականաբար Ուկրաինան գնում է կապիտուլյացիա եւ ես հույս ունեմ մինչեւ դեկտեմբեր ուկրաինական ժողովուրդը կազատագրվի իր այդ ազգակործան իշխանություններից։